առաջնորդանում այստեղ սրբազանի գլխավորությամբ։ Հանդիպում նաև եղել է ուղիղ եւ զրույց է եղել ուղիղ Ադամ Շիֆի հետ եւ իմ հետ։ Հովնան։ Հովնան Սրբազան։ Հա, Հովնան։ Արաքելական եկեղեցու։ Ինչ փոսեցի։ Զրույց եղել է մոտ 1 ժամ, հարցեր եմ տվել Ադամ Շիֆին, որը մեր խմբով եւ կազմակերպել ենք այդ հարցերը, որ ձևավորել ենք։ Հիմնական պահանջները եղել են հնարավոր է ինքը հարցա գնա, ինչ կարա ավելի անի այսօր ինքը որպես հայերի լավագույն ընկեր, կոնգրեսմեն։ Դրանից մեկը, որ ինքը պատասխանել է, որ նամակներ նորից պետք է գրի, հայց հիմա աշխատում է, եւ մենք հույսով ենք, որ վաղը դա կլուսաբանվի, նոր նամակ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահին, որ ավելի խստորեն պահանջներ է ներկայացնում ՄԱԿ-ի գրասենյակի հետ կախված, UN Security Council-ում, որ ավելի բարձրացանվի այսօր ինչ որ կատարվում է Արցախում, ինչպես է ուտելիքը օգտագործվում որպես զենք։ Հիմնական շեշտադրում ենք նաև դնում գենոցիդի վրա, որտեվ Օկամպոսը, ինչպես բոլորս տեղյակ ենք, բարձրացանեց, որ ըստ Ջինևայի ցեղասպանության կոնվենցիայի սա համարվում է ցեղասպանություն եւ աշխարհը պետք է բարձրացանի այդ մասին։ Հավելյալ քննարկումներ ունեցել ենք ընդհանուր ինչ կարող է այսօր անել Սպյուրքը, որպիսի այս Արցախի հարցով կարողանանք ինչ-որ մի բան հասնել Ամերիկայի Միացյալ Նահանգների State Department-ից, Պետ Դիպարտմենտից եւ կառավարության կողմից։ Նրա խորհուրդը միակն էր, որ ինքը որպես մենակ կոնգրեսմեն շատ բան չի կարողանալ, եւ շատ կարեւոր է, որ նույն համայնքը ուժ դնի նաև մյուս կոնգրեսմենների վրա, մյուս սենատորների վրա, նախագահի վրա, պահանջ դնենք, որ ուրիշ կազմակերպություններ, եկեղեցիներ, նրանք էլ նամակներ ուղեն նախագահային, որպեսզի նախագահն հասկանա, որ սա մի կոնգրեսմենի պահանջ չի, այլ ընդհանուր բոլոր Ամերիկայի Միացյալ Նահանգներով տարածվող, պահանջվող հարց է, եւ պետք է այդ հարցին ուշադրություն դարձնել։ Այո, այդ մասին բավականին զրույց ունեցանք, որտեղ դա մեր պահանջներից մեկն էր։ Նա կտրուկ չմերժեց, ասես նա բավականին եղել է Հայաստանում եւ Արցախում, եւ պլաններ ունի նաեւ գնալ Հայաստան ապագայում, մի ոչ թե մեկ անգամ, երկու անգամ, այլ շատ անգամներ, բայց այս պահին նա համարում է, որ ինքը ավելի օգտակար կլինի այստեղից աշխատելով մյուս կոնգրեսմենների, սենատորների եւ Սպիտակ տան հետ, որպեսզի այստեղից իր ոնց ազդեցությունը օգուտը տա Արցախում ստեղծված իրավիճակին։ Ես կարծում եմ, որ հանդիպումը բավականին բարի դրացիական էր, այսինքն ստեղծվեց մի հասկացողություն երկկողմանի, որ պետք է միասին աշխատել տարբեր ֆրոնտներում, եւ իմ կարծիքով կոնգրեսմենը հասկացավ, որ նաեւ այս խումբը, որը կազմակերպում է այս մի քանի օրվա այս ցույցերը Լոս Անջելեսում, որ նրանք ռադիկալներ չեն, նրանք նորմալ քաղաքացիներ են, որոնք բնակվում են Լոս Անջելեսում եւ պահանջներ ունեն իրենց կողմից ընտրված քաղաքական գործիչներից։ Եվ իմ կարծիքով այս հանդիպումից մենք ձեռք բերեցինք այն, որ ուղիղ կապով կարող ենք շարունակել կոնգրեսմենի հետ հարաբերությունները, եւ նա կուղորդի մեզ որոշ հարցերում, որպեսզի իմանանք, որ դռները պետք է թակել, որպեսզի ավելի լավ ռեզուլտատներ ստանանք Արցախում գտնվող մեր բարեկամների, մեր հայրենակիցների համար, որովհետեւ շատ կարեւոր է, որ հասկանանք, ինչպես է ամերիկյան կառավարության այս պոլիտիկալ այդ պրոցեսը աշխատում, եւ մեր համայնքում դրա բացակայությունը կա, եւ համագործակցելով կոնգրեսմեն Ադամ Շիֆի հետ, մենք կարծում ենք, որ կարողանանք այդ ճիշտ կետերն ու անկյունները գտնենք, որպեսզի մենք ճիշտ ուժը գործադրենք ճիշտ մարմինների վրա, որ մեր ուզած ռեզուլտատը ստանանք։ Չի խոստացել, որ օթային ճանապարհով ինքը սնունդ կհասցնի Հայաստան։
Թեմատիկան եղել է իմ հարցին, որ ես հարցել եմ, այսօր ինչ կարող ենք անել, որ որպեսզի հումանիտար օգնություն հասնի Արցախ, քանի որ մենք տենում ենք բավականին մեծ տրակներ, այսպես ասած, կանգնած սպասում են եւ չեն կարող ներս մտնել։ Նա պատասխանել է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների կառավարությունը հետաքրված է այդ հարցով եւ դժվար հարց է, քանի որ պետք է գտնեն պարտներներ, որոնց հետ իրենք կարող են համագործակցել, որպեսզի կարողանան այդ օթային սնունդի եւ օգնությունը հասցնեն Արցախ։ Նա շեշտել է, որ նա որպես մեկ անձ այդ հնարավորությունը չունի, նա չունի Լաչինի կալիդորի բացման բանալին։ Նա զուտ մի անձերից մեկն է, որը կարող է աշխատել համայնքի հետ, մնաց մյուս կոնգրեսմենների, սենատորների հետ, որպեսզի նորից ուժ օգտագործի, ուժ դնի, որպեսզի մեր երկիրը, այսինքն Ամերիկայի Միացյալ Նահանգների պետությունը անի այն ինչ որ պարտավոր է անելու այսօր։ Ես կարծում եմ, որ տարիներով հայկական Ամերիկայում գտնվող հայ կազմակերպությունները իհարկե աշխատել են նույն կոնգրեսմեն Ադամ Շիֆի եւ մյուս կոնգրեսմենների հետ, բայց այս վերջին մի քանի ամիսների ընթացքում Արցախի հետ գործեր հետ կախված ինչ որ մի տեսակ լռություն է եղել, հնարավոր է, որ իրանք յետևում են ինչ որ աշխատանքներ փորձել անել կամ գործեր են արել, բայց եւ այնուամենայնիվ նկատում ենք լռություն, նկատում ենք անուշադրություն եւ այս դեպքերից հետո ավելի շատ ակտիվիզմ ենք տեսնում նույն ուրիշ կոնգրեսմենների կողմից, նույն ուրիշ հայկական կազմակերպությունների կողմից եւ ես միայն ուրախ եմ դրա համար։ Մեր նպատակներից մեկը հենց եղել է դա, որպեսզի հույս տանք Արցախում գտնվող մեր հայրենակիցներին, որ Սպյուրքը նրանց չի մոռացել, նրանց չի անտեսում, եւ ես կոչ եմ անում նորից մեր հայկական կազմակերպություններին, լիդերներին, եկեղեցու անդամներին, որպեսզի միասնական գործենք, գտնենք այն կետերը, որտեղ մենք բոլորս համաձայն ենք, որը այսօր այս օրասական պարն է Արցախի մեր հայ բնակիչների իրավիճակը։ Oh.